Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սրվա ծրագիրն է։ Բաքվում վերջնպեն անունչի վեր անհետ կորած հայ զինվորների ճակատագիրը ճշտ է, Արևելյան Հայաստանը Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ 2020-ից սկսած ադրբեջանցիք հայկական պատվամշակութային 570-ից ավելի նմուշ ընկանդել, Արևմտյան Հայաստանը խոխերքը քրքրքորիա, Արևմտյան Հայաստան գովերնեն վերացման վտանգի տակին, Վահե Հովանիսյան սեպտեմբերի 2-ը Արցախ Հանրապետության հարձակման 33-ամյակը պիտի նշվի թայզաձևով առանց սկի ու դատարկաբանության ու Արցախը հարցը պիտի մտնե քաղաքական օրակարգ։ Թաթարստանի ազգային թանգարանում 9-րդ դարի քարտեզինյա նշված է Արցախը։ Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի նախագահ Աննա Օլիվիերան ու ներկայացուցիչների պալատի փոխնախագահ Պեդրո Խիզդոնյանը քեցան հայ դեմիրականացվա ցեղասպանության հուշահամալիր։ Բաքվի իշխանությունն անգործությունը նշան ստաման հետ կորած հայ զինվորների ճակատագիրը ճշտելի հարցումը սրամասին Սպուտին Կարմենիա փոխանցումը հետ կորածների միջազգային օրվան ընթարաջ Վանաձորում հայտարարել Արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարարության հումանիտար հարցերի վարչության պետ Հայկ Սարգսյանը։ Արևելյան Հայաստանը ձեռնարկումա սա հնարավոր քայլերը խնդիրը միջազգային կառույցների ու դատարանների ներկայացնելու հետին նաև հաշվի առնելով են հանգամանք վեր որոշակի հանգամանքներում հարկադիր անհետությունները կարին դիտվին որպես մարդկության դեմ հանցագործություն։ Միջազգային գործընկերներին հետ շարունակում են քայլեր ձեռնարկել անհետ կորածների ճակատագրերը ճշտելի ուղղությամբ։ Հայկական անգյունը երբեք քաղաքականացրալ չի հումանիտար համագործակցությունը ու միշտ պետք է սաղ ներգրաված կողմերին հետ գործների հետի։ Ուզում վստահեցնեմ, վեր գործը դադարում չէ այնքան վատ, մինչև պարզվել չի սաղ անհետ կորածների ճակատագրերը, նշել է Արևելյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնյան։ Արևմտյան Հայաստանը ևս պահանջում է Բաքվից ձեռնարկել կոնկրետ քայլեր անհետ կորած հայ զինվորների ճակատագիրը ճշտելի հարցումը։ Արևմտյան Հայաստանը պատրաստ է աջակցել այս գործընթացին ու շարունակման գործել միջազգային գործընկերներին հետ ձգտելով հասնել անհետ կորած զինվորների ճակատագրերի պարզաբանմանը ու արդարադատությանը։ Քանդակագործության ազգային պարկ թանգարանի հիմնադիր տնօրեն ու հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության պաշտպան հասարակական կազմակերպության ղեկավար Արտուր Գևորգյանը Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում տեղեկացրել ավել հայկական պատմամշակութային ժառանգության ոչնչացման Նախիջևան, Գանձակ ու Արցախա բնակավայրերում սկսվել է հալամ 1960-ականներից ադրբեջանական ԽՍՀ-ի օրոք 2020 թվականի պատերազմին վախտա ադրբեջանցի զինվորներ սմարթֆոններով նկարահանան իրենց վանդալիզմ ու տեղադրալն ինտերնետում, բայց Բաքվի իշխանությունն հասկանալա միջազգային իրավունքի խախտման վտանգը այդ նյութ տարածումը արգելալա, չնայած տարան մհենք տիեզերական նկարահանման միջոցով հնարավորատարալ իրավիճակին հետևել է Գևորգյանի տվյալները 2020 թվականի 44-օրյա կռվին վախտ ու տրանից առաջ Արցախ ու կողքի շրջաներում ոչնչացման 250-ից ավելի հայկական պատմամշակութային կոթողներ հիմնականում հայրենակամած պատերազմի զոհերի հուշարձանն են, պատերազմից հետո ադրբեջանցիք ամենջևը թիրեքիս 4 հուշարձան ու խաչքարն քանդել 2020 թվականից հետո մինչև որս վնասվան 570-ից ավել հայկական ժառանգության նմուշներ։ Գևորգյանը կոչանում հավաքագրել այդ փաստերը ու ներկայացնել միջազգային դատարանը, հանցում միջազգային հանրություն տեղեկացվածին ու ճնշումն են գործադրել։ Քրքրքորյանը ծնվել է 1917 թվականին Կալիֆոռնիա Ֆրեսնո քաղաքում, հայրը դեմիրականացված ցեղասպանությունից փրկված ներգաղթյալների ընտանիքում։ Լաս Վեգաս քաղաքը, ինչպես վերկա, ստեղծել է Քրքրքորյանը, մի պահ 5-41-րդն այլ աշխարհի ամենահարուստ մարդկանց շարքում, չնայած աշխարհամին իրեն ձեռնարկած լայնածավալ բարի գործությանը մշտապես խուսափալ աշադրության կենտրոնում ինելու ցրաժար վալապարքերներից ու երբեք համաձայնել չի վերանվիրատվությունից որևէ մինը կոչվել իրանանունով։ Քրքրքորյանը աշխարհի ամենամեծ հյուրանոցների կառուցողներից մինն է լալ իրանը վերագրում Լաս Վեգասի զարգացման ու տրախ խաղատների ու հյուրանոցների նյուրանց ներկայիս կարգավիճակին հսցնելի պատիվը։ Իվերջո ինքն այլ էլ տրանցից շատերի հիմնադիրը։ Մետրո Գոլդվի Մայր կինոստուդիայի նախկին սեփականատերն է, ներելավ հմուտներ դրող ներգրավալ նաև ավտո արտադրության ոլորտում ու տարել է Ford ու Chrysler ընկերությունների նշանակալի մասի բաժնետերը։ Մի ընթացք այլ էլ Լոս Անջելեսի ամենահարուստ մարդը իրել է աշխարհի մեծահարուստների ցուցակում, հայտնի է իբր եռանդուն բարի գործ, իսկ վերջերս Կալիֆոռնիա պետական համալսարանի Լոս Անջելես մասնաճյուղին 200 միլիոն ԱՄՆ դոլար այլ նվիրաբերած զրույմ հիմնադրամի ստեղծման ուսումնական ծրագրերի հետ։ Քրքորյանը մահացել է Բևերլի Հիլսում 2015 թվականի հունիսի 15-ին ծննդյան 98-րդ տարեդարձից 9 օր հետո։ Թաղված է Ինգլվուդ Փարք գերեզմանոցում Լոս Անջելես։ Արևմտյան Հայաստանը գովերնեն կրկվել են կարմիր ցուցակում իրենց քանակը հարագորեն նվազում աճող քաղաքակրթության ու սննդային ռեսուրսների պակասին դարձա։ Խոտերի կողքին, դաշտերի աճրամբարներին կողքին, հատկապես վաղ առավոտյան ու երեկոյան ժամերի խմբերով շուշուտ դուրգեղող գովերնեն ներառված են կարմիր ցուցակում միջազգային բնապահպանական կազմակերպությունների կողմից։ Այդ ցուցակում ընդգրկված են կենդանիներ, որոնց տեսակներն կարին մոտ ապագայում վտանգի տակ հայտնվին։ Ցավոք, զոր թուրքական կառավարությունը իրանանգյունան օկուպացված
տեսակը պահպանվել։ Կառավարությունը շարունակում է Արևմտյան Հայաստանի բնությունը լրիվորեն ոչնչացնելու ուշինպեն անմիջի բնապահպանման խնդիրներ լուծելու հետ։ Շինարարության ակտիվություն թուրքական քաղաքներում խոշոր գործանից արտանետվող քիմիական նյութերը վերաախտոտումն օդը ավելի ինվնասում շրջակա միջավայրը հանգեցնել ապնության ու կենսաբազմազանության արագ անկմանը։ Այս վարքագիծը սպառնում է ոչ միայն գոֆերների գոյության, այլև վտանգի տակատնյում սաղ բնության ու կենսաբազմազանության համակարգը։ Այլ ընտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանիսյանն առաջարկում է սեպտեմբեր 2-ը Արցախ հանրապետության առաջարկման 33-ամյակը նշել թայզաձևով խուսափելով Լացի ՍԿ-ի ու դատարկաբանության մթնոլորտից։ Հյուրան կարծիքով Արցախը հարցը պետք է կտրուկ կերպով ընդգրկվի Հայաստանի քաղաքական օրակարգում ու առանց դրա կարելի չի հարգալից բանակցությունը ինի։ Հովանիսյանը շեշտում է վեր ապագա ծրագրերը կոնկրետ քայլեր պետք է ինին վեր օգնելու դարձնել ազգային երազանքը իրականություն։ Ինքը քննա դատման ներկայ իշխանության ու պահանջում է վեր Արևելյան Հայաստանը յետառնա Արցախի հարցի քննարկմանը միջազգային կոնյուկտուրայի ու կենսական շահերի շրջանակում։ Ինքն է վնգծում ավերմունք կարելի չէ իրական երջակություն ունենանք վեր մեր հայրենակիցներ Բաքվի բանտերումն ու մեր ժողովուրդը գտնում է դիժեր վիճակում։ Արցախը նշված այն ներոդարի խազարական խաղաղության քարտեզին Իրան Կազանի Թաթարստանի ազգային թանգարանում ներկայացված մցայքի նահանգներ պահվում է միջնադարյան գեզակի քարտեզ վերին Իրան նշված են Արցախը, Պարիսոսը ու Տաշիրը։ Խազարախաղաղությունը վաղ ֆեոդալական պետությունավերը գոյություն ունեցավ 7-րդ դարի կեսերից մինչև 10-րդ դար հյուսիսային Կովկասի տարածքում Վոլգայի ու Դոնի ստորին հոսանքում։ Կագանատը թյուրքախոս օտարալեզու Իրանախոս ժողովուրդների դաշին քայլեր վեր հիմնականում դավանելիս ընդալ հուդայականություն։ Խազարի մայրաքաղաքը Արմենդր քաղաքն է հետո իտիլը վերը գտնում է Վոլգայի գետաբերանում։ Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի նախագահ Անաուլի Վիրանու ներկայացուցիչների պալատի փոխնախագահ Պեդրո Խիզդոնյանը օգոստոսի 29-ին կեցան հայի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալի Արևելյան Հայաստան ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ պարոն Սարգիս Խանդանյանի Ուրուգվայի Արևելյան Հանրապետության Արևելյան Հայաստանի Հանրապետության արտաքոգլի ազոր դեսպան Մարիամ Գևորգյանի ուղեկցությամբ։ Հյուրերին դիմավորան հայի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի թանգարան աշխատանքների գծափող տնօրեն Լուսինե Աբրահամյանը ինքը հյուրերին ուղեկցավ բիդա հայի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալի ներկայացնելով հուշահամալի ստեղծման պատմությունը ՀԾՏ-ի տնօրենը անդրադարձած իզանակաբերթի տարածքում անցյալ դարավերջին Ադրբեջանը Սումգայիթ Կիրովաբադ Բաքու քաղաքներում ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածներին զոհկեցած հայերի հիշատակին տեղադրված 3 խաչքարերը Արցախյան գոյամարտի տարիներին հուշապատի դիմացի հատվածում հուարկավորված 5 ազատամարտիկների պատմությունն էին շեշտելով կապը տեղ ունեցած ու հայերի դեմ իրականացված ցեղասպանության միջև։ Տիկինան Օլիվիերան ցաղկեպսակատիրյալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթ ողն հետո հյուրերը ծաղիկներին տերալ անմարկարակին կողքին ու միրոպելրությամբ հարգալան հայերի դեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Պատվիրակության անդամներն իրալը նաև թանգարանում ցանոթացա մշտական ու ժամանակավոր ցուցադրություններին վերից հետո գրառումներ նրան պատվավոր հյուրերի հոշամատյանը։ Շնորհակալություն հայտնելով ԱԻՆԵՏ-ի ՀԾՏ-ի թանգարանային աշխատանքների գծափող տնօրեն Լուսինե Աբրամյան, տիկին Աննա Օլիվիերայի նվիրալը հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին գիրքեր։ Իրան հերթին Ուրուգվայի ներկայացուցիչների պալատի նախագահը ևս գիրքատվավ հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանին։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտ այսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։